դու աղոթել ես երկար ու անխոնջ, ոչ մեկ-երկու օր, այլ տարիներ, ու ոչինչ չի փոխվել, նույն դուռը փակ է, նույն խնդիրը անդրդվելի է և երկնքից նույն լռությունն է։ Դու մտածում ես. «Գուցե Աստված հոգնեց ինձանից, գուցե ես չարաչար սխալվել եմ հավատալով նրան, գուցե ես խնդրում եմ մի բան, որ նա երբեք չի տա ինձ»։ Հիշում եմ ինձ նման վիճակում։ Աղոթում էի, բայց բառերը կարծես խփվում էին առաստաղին ու հետ գալիս։ Սիրտս լռում էր, լուռ էր ու դատարկ։ Բայց հետո հասկանում ես մի բան. աղոթքը միայն պատասխանի համար չէ, աղոթքը կապ է, շփում, սրտի շնչառություն։ Երբեմն Աստված լռում է, որ դու սկսես տեսնել։ Ինքն արդեն բավ է, նույնիսկ եթե պատասխան չունես։ Երբեմն այն, ինչ դու ուզում ես, չի փոխվում, բայց Աստված քեզ փոխում է ներսից։ Քեզ դարձնում է խոնարհ, համբերող ու ներողամիտ։ Ու հենց դրանով է պատասխանում քո աղոթքներին։ Այսօր գուցե նորից տեսնես, որ քո կյանքում ոչինչ չի փոխվել, բայց հավատա, դու փոխվել ես։ Քո աղոթքը լսվել է, ու երբ ժամանակը գա, փակ դուռը կբացվի, քանի որ քո Տերը լուռ չի մնում հավիտյան։